Պատերազմը խլում ա, խլում ա կյանքը, հույզեր, ապրումներ։ Իսկ ինչ է այն տալիս։ Ոնց որ նշեցիք, պատերազմը հիմնականում խլում ա։ Լավ կող պատերազմը ընդհանրապես չունի։ Եթե կան զոհեր պատերազմում, թե դրա մեջ զոհեր, որքան է զոհեր, մեկը դավան չկա, անգամ գրաված ժամանակ, միայն կորցնում ես։ Իսկ տալը, օրինակ կոնկրետ մեր շատերի դեպքում, մեզ տվել ա մեր ընկերների նպատակը, ովքեր որ հիմա չկան, որ մենք միշտ պետք է պայքարենք։ Եվ ցանկանայի մի բան այդ փոխանցել բոլորիդ, որ ստումավոր իմ ընկերները կցանկանային դեզ դա ասել։ Ամեն մեկը դիրովի շատ կարևոր մարդիկ եք ձեր երկրի համար։ Այստեղ բոլոր նստածներն էլ մի սերնդակից են, թե կարույա պատերազմի մասնակիցները, թե ուսանողները, և թե այն տղաները, ովքեր որ չկան, բայց բոլորն էլ պայքարել են, այսինքն բոլոր դել ապագայում, թե ձեր ուսումով, թե ես իհարկե ձեզ չեմ ասում, որ պիսի գնաք տանք հոցեք կամ ինչ-որ մի երկիսի բան ունենք, ես ասում եմ դա, որպեսի ձգտեք և նպատակասլացնեք և հասնեք շատ ու շատ մարդուկների հարակալությանը։ Ողջունում եմ բոլորին, մեր ընկերների համար շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում ձեր ընկերների գլխավորությամբ, մինչև ուսխորհրդի ցուցակող վերջի ուսանողին ներդրողության համար։ Ընդհանրապես ցանկացած պատերազմ դա լինի հաղթանակած թե պարտված, իմ կարծիքով ինձ թվում է, որ տալիս է դասեր, և այստեղ մնում է, որ անձը կամ ազգը քաղի դասեր դեպի պատերազմից։ Ես չեմ ուզում որակումներ տալ, թե մենք հաղթել ենք, թե պարտվել ենք այս պատերազմում, բայց կասեմ այն, որ ես վստահ եմ, որ մենք ցանկացած ենք քաղել դասեր, և մեր ցանկացած քաղաքացու կյանքում այս ապրիլյան օրերը փոխեց կոնե մի փոքր ինչ-որ մի բան։ Կարևոր է մեկ այն, որ մենք գործնականորեն տեսանք, որ մեր ազգի որակը մեր երիտասարդների ուժը։ Ես թվում ա սա ամենակարևորներից մեկն էր, և մեզ այն ներշնչող հույսն էր գործնականորեն, որ մենք հասկացանք, որ այս 25-ամյա անկախ հանրապետությունը մենք դեռ դարերով ենք պահելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։